Մեկը կար, լավ մարդ, այսինքն ես բնականաբար ոչ մի չեմ բանանում էլի մտնում բարոյականության տիրույթ, բայց ինքը օրինակ սենց բան էր անում, ամեն շաբաթ դնում էր այս շաբաթվա լավ լուրերը Հայաստանում։ Ու տենց ինչ որ բաներ էր դնում, դրական, որ այս բանն ա եղել, այս բանն ա բացվել եւ այլն։ Այդ այն ֆոնին, երբ որ հələ Արցախից, ասենք, ինչպես ասենք, Խծաբերդի մի կտորն էին տանում, Հադրութի մի կտորն էին տանում, Բերձորի հատվածն էին էլ ավելի այսպես նեղացնում, գերիներ էին վերցնում եւ այլն։ Ու երբ որ մի քանի անգամ ես դեռ իմ ընկերների մեջ կար, իրան գրեցի, ասում եմ, լսի, դու հասկանում ես, որ այդ դրանով դու չես օգնում իրավիճակին, այսինքն դու խի ես սա անում, ասում ես, տրամադրությունն եմ մարդկանց բարձրացնում, ես փորձում եմ, որ տեսնեմ, որ ամեն ինչ վատ չէ, ասեմ, չէ, այս պահին դա իրականում բանի դեր է խաղում, այն որ հիվանդը մեռնելուց է լինում, իրան ինչ որ ներարկում են բան, չէ, ցավազրկող մորֆին են ներարկում, որպեսզի ինքը չզգա, որ ինքը մեռնում է, բայց փաստացի մեռնում, ասեմ, հիմա դու փաստացի մորֆինի այդ դերն ես կատարում, հա, որը արգելված է, չի կարելի եւ մնացած թմրեցնող նյութեր, այս disclaimer անենք էլի, դա վատ բան է, չի կարելի չկրկնել տնային պայմաններում, չօգտագործել եւ այլն։